conjunto de caravana que é gasmo, que é muito especial que é assim gasmo. Aí se deixa carregou, de março ele carregou, e é sucar de hecho, já um dia na última da sessão. Zer teane, zer folklorane, zer armeniane astane, gerutune, zer rasmeane rasmek, yete harsere gangan, oire sentinere gangan da fars, ne aşkadan kima gardar, bu kadar ne rasmek, bu bişime, askınan zer gomene sekte, հայլին նողնենանք, ճիշտ ասկենանք, եթե ատպես կպատկերաստեք Արմենիան Հայաստանը, գամ ատպես ինչպես կպատկերաստեք Արմենիան Հայաստանը, կիտ պանշորը։ Շուշտ, ամեն մեկրովնի ճանապարը, ամեն մեկրովնի ամենի դավը ուզենք մեկի ամենք, այս ամենի դավը ուղն է, ամեն տեղը բիդի իրեն ամենի դավը ներյասը, որպեսի մենք ճիշտ պատկերաստենք, մեր ամատարկը տեղի ուր հետ դանենք։ Հանրադարություն, Մինի ներգացն են ձեզ խորդադիր Մարմինի դարված ձրակիրը, այն ձրակիրը դարված է երկումությունի, այն որ խորդությունը որբի դիկադարենք միջասկային դազմակերությություններում է, և իր որբի դիկադարենք մեզություններում է։ Դարպեր նախարարությունները նիմպես սետիկը ներգացնենք և խոսկը պիտի գամը պարոնահակային, որ սետի պասադրել այդ ուղությունները գապված մեր անսյալ աշխատանքներում հետ գապված և ապակա աշխատանքները, որեմն այն խոսկը գուտած պարոնահակային Bili ayırmaz, içeriz deriz, çemberler, absuz. İma, ince galiba. Nasıl petke imanar, vor, batkama vor neher, gan vor, gıçan ganan, karabalıkçan, antan vela. Anjamanak iş ve balay. Anong, vor, bez batkama vor, arten, չեն գրնար շավրագեր խողտարանի մասնակցություն, որովեր է պիտի աշխատին կարավարության մեջ։ Բայց իրենց ատորը, որպես պատկամավոր, տապուր կմենա, այս կմենա։ Վաղովիշտոր, եթե չեն շավրագեր ու աշխատանքը կարավարության որպես հողոտարանի անտան, որպես պատկանավոր, վստակ է ձեզի ավար։ Իմա, մենք այստեղ ինչ ուզենք, ուզենք ամեն են կարևոր, որովել է ամեն են ինչ կապված է մեր հնամոտում է ու չապով, ինչ կեսակ բաժիներ, նախարութուներ, որ իրականության հետ որև է կաբունի։ Սենտե մենք ատպես չմենք, որ բաժինը առաջարգենք, որ ատ բաժինը ոչ մի ձևով չի գրնա աշխարգենք։ Բայց իմնական խնդիրը մենք ունենանք այստեր կառավարության թիմի անդամներ, կառավարության խորհրդի անդամներ, որպեսի այդ անդամները միասին աշխատի և վերջը կարողանանք ամեն մեկի
նա հարության դիմաց ծրակի ու ներկայացնենք։ Եվ ամեն նախարությունը սկսի իրականացնել ծրակիով։ Պիտի այս անգամ փորձենք այդպես գալ, այդպես անտես գալ։ Իմի ես իմ կարգավիճակս այսօր ասենք թե քիչ մը պատուկ է, դուքալ կմնակասկնա, որովհետև և տիկում ձեր տիկում կգայնեն խորհրդարանում իմ անգույմա, և ձեր տիկում կգայնեն Ղարաբաղում, որպես Արմենիան Հայաստանի ազգային խորհրդի նախարար, և անշուշտ ինչ որ մենք ներկայացնենք այսօր որևէ չափով համասայնություն է կամ խորհուրդ եմ տալիս մեր նախագահին, որպեսզի կարողանանք առաջ գնալ։ Գնել եք, եթե իմ կարգավիճակս այդպես է, բայց կկարծեմ, որ իմ անգույմը ուրիշ ձև չի գա։ Բայց մեր ազգային խորհուրդը նաև քաղաքական մարմինն է, ներկայացնենք, որ ավելի պարզ լինի։ Այո, այո, մենք ճիշտ ենք, մենք երեք հատ մարմին ունենք, ունենք խորհրդարանը և խորհրդարանի ընտաները, պատգամավորները դուք եք, ունենք կառավարություն, հիմա կառավարության ընտանները կարող են և խորհրդարանը գալ, և տարբեր փորձագետները որ կգնան աշխատել մեր կառավարության մեջ, և ունենք քաղաքական մարմինը, որ որևէ չափով գնալ անվտանգությանը մեր անվտանգության հետ կապունի, մեր ազգային խորհուրդը։ Մեր ազգային խորհուրդի ինքն է, որ ստեղծել է, մեր ազգային խորհուրդն է, որ ստեղծել է մնացած, ասենք թե մարմինները ազգային խորհուրդեն են գալիս, և այդպես է, հիմա մենք այստեղ մինչև որ սկսենք մանրամասները ներկայացնել, կուզեի իմանալ, եթե ներկայիս հիմա անշուշտ և Skype-ով, և ներկայիս, և նույնիսկ կարող որ բացակայեն այսօր, որ վարույսօր կուզեն որևէ ձևով միանան կառավարության, այսօր կառավարության թիմը առաջին քայլը ունի Արմեն Ագապարյան, անշուշտ նախագահ, իգին նախագահ, Սուրեն Շահումյան, Արման Հակոբյան, Վարդան Սիմոնյան, Ժնևեն, Արմենուի Սարգյան, Հաստիաներգա, Ռաֆիկ Օրտոշյան, որ պետք է շամլանենք իրեն են, ինչ որ սկսել ենք դիգին սետային էք, և ունինք Արմեն Ավտարյան, Գիերմո Կարամանյան, Միսակ Պավլով Տայլանյան, անշուշտ իմ խնդիրը, ինչու, որովհետև մենք ունինք բացակայ հարկավորներ, որ նույնիսկ երկու օր է, որ չեն միանում մեզ, բայց անունքի դերիկներ ունին, անունք օրինակ արևելահայերենով Ալեքսանդր Դուրլումյան շատ կուզեր ձրակին առաջարկել, բայց չեմ կարող ես ավելացնեմ թիմի մեջ, մինչև որ իրեն չի խոսել։ Եթե ցանկություն ունենա այդ թիմի հետ միանալը և կառավարության անդամները, դուք կգնաք ըստեղ ինձ ուղղակի ձևով, որպեսզի մենք կնացվենք ձեզ։ Բայց մեկ բան պետք է իմանաք, միշտ մենք և միշտ իրեն լավ կառավարություն և խորհրդարանը միասին աշխատում են։ Ասենք թե այդպես չէ, որ անմիջապես անջատված ենք, մենք այդքան անջատված չենք, մինակ պետք է ներկայացնենք մեկ հատ թիմը, որպեսի այդ թիմի իմանալու վրա կարողանանք մենք ձևավորել և մեր ծրագիրները որպես քորձադիր մարմին իրականացնել։
Има. Ете вразел тончика. Мен майсте ете гал во музеен хандиче, ете вагал музеен мишол музеен мишам мис музеен майста майсте ал пасече. Дали воле во мен голизм нега колсо се се го. Ими мод ете гнаит инна Inna nacharutyun garacharvel. Garacharvel varchabedi patasxanadutyun yev pogh varchabedi patasxanadutyun. Arashnan voyeve chapov artneser, bas unein varchabed, chunein pogh varchabed, gorna balay vor petk unein pogh varchabed, bas artnesi a. Ais anganan chen pokhelu numbesa tesnen inch pidi Adamenii își vine spesi այս թիմով. Ունենք արդակին կոզոս նախարություն. Հիմա արդակին կոզոս նախարության գործը պետք է կիշմնան ձեզի ներգրավել. Կիշմա վերջը կարծեմ, որ իգին նախագահն մի քանի գործեր պիտի առաջարկեն ձեզի, Բայց մենք այս տարի լուրջ հանդիպումներ ունենք, միշտ ունեցանք, այդպես չէ, որ մեծ փոփոխություն կա, բայց այս անգամ ինչ առաջ իգին նախագահն նշեց դարվա ծրագրի մեջ, մայիս 13-ին կանչեցին մեզի մագում, որպեսի կրնարկենք մի կոնվենցիայի մասին, ասենք թե մի միջազգային օրենքի մասին եւ թիմեսի մեզի, որ մենք մասնակցենք ուղղակի։ Հիմա դու կարող դերյակ եք, ինչ մի առաջ իգին վարչապետ եսավ, մենք առաբերություններ չունինք Թուրքիայի կամ Ադրբեջանի հետ։ Բայց դու կարող որ իրավելացնել, պետք է իմանաք, որ մագու անունքը անդեղ ներկա է մտնում։ Եվ նույնիսկ եթե մենք օրինակ ասի ուլիսի ժամանակ Ադրբեջանը տալահարեց ինձի ասելով, որ ես սեպարատիստ եմ Արցախի հարցով եւ ինձի իրականության հնարավորություն տվա, որ ես ուղղակի Ադրբեջանի պատասխանեմ եւ պատասխանեմ ոչ մի սենյակի մեջ, մի օֆիսի մեջ, պատասխանեմ աշխարհի դիմաց։ Եվ ես պատասխանեցի, որ ինչպես կընդնանք մենք սեպարատիստ ենք մեր հայրենիքից։ Եվ ապացուցեցի, բացատրեցի, ինչու համար մեր հայրենիքն է, ինչու համար մենք բնիկ ենք, եւ ինչու համար Ադրբեջանը 1920-ից սիրել էր, որպես բնիկյուն, ոչնչացնում է իմ ժողովրդս։ Եվ բաշուշ լրություն Ադրբեջանը չի շարունակեց, այս ադամինինչ սեպտեմբերի առաջ ինչ կնշանակե։ Կնշանակե, որ տան ժողովը մարգում, ես պիտի հիշեցնեմ բոլորին ներկա, որ այդպես ելույթ ունեցա եւ նայեցեք ինչ կատարվեցա երկու ամիս հետո։ Կան սենդե եւ կսեմ մենք իրավունքներ ունինք եւ մենք պաշտպանենք մեր իրավունքները, իմ ինքնա որոշումով չի, մեր այդ իրավունքները, որ մենք ունենք, բոլորը ունենք, մինակ մենք չենք, բնիկների մասին է խոսքը, բայց իմ ինքնա որոշումով չէ, իմ երազով չէ, նա գործիքներ, միջազգային գործիքներ, որ մենք մեր արտաքին գործոս նախարարության միջոցով ներկայացնենք գյուղաշխարհին։ Այստեղ մեկ հատ կանուրջ մտա, արտաքին գործոս նախարարություն ներքին գործոս նախարարության հետ, ինչու ներքին գործոս նախարարության, ես գրաֆիկ պատրաստեցի, բայց այդ դարձավ մեր անգամ ճիշտ չի,
Ne timp o zosta hantiună unii luj micanike. Aracin, zel, merge o hurti, hazat transman, mer daicum, vorbesc aragmedien, asta nu-i hantasi. Dar, kic consit nu ce, vor avea ne canalul tunec dadis așfali hantiun, vor canalul vorbesc aragmedien, asta nu-i hantasi. Եվ այդ հարցը մենք շատ խոր մտածեցինք, շատ խոր, իմ ասեր, ամեն ինչ իրեն չապով, հետո երկրորդը դուք իրավունքունի թիմեր, մեր ժողովուրդը, Արմենիան Հայաստանի քաղաքացիության այնիկա, ուրիշ քանիկա, երրորդը, որպես բարգամանոր, կիշվարաշուսեցանք, իրավունքունի, արդակի գործոս նախարարության նոմեն, մանդատը ստանա. Որ դու փոխանցվի նախագահին, որ ինքը նախագահ դու փոխանցվի պատգամավորը, պաշտոնատես։ Հետո ունենք հիմա ծրագիրը, որ արդեն կապ ունի արտաքին գործոս նախարարությանը, անձնագրինն է, պասպորտը, որովհետև պասպորտը մեզի համար պետք է մանալ աշխարհի պասպորտներում մեջ առաջին պասպորտի մեկը հայկական պասպորտն է, Նանսենի պասպորտ, երբ մեզից է հասպանեցին, մեզի դեղափոխելու վկայական դվին, որպեսի մեր ծնողները կարողանան մի երկրից ուրիշ երկիր գնալ, որպես պախիստանյան։ Անժամանակ երկու ազգ ունեցան ադնավորություն, ռուսը և հայը։ Նասենի պասպորտը միջազգայինորեն գներկայացնե գային միջև Նասենը դարպեր մեկություներում կոմեն ադես տեսակ պասպորտ, պասպորտը Նասենի միջազգայինորեն ճանաչված մի լավություն մներ, որպեսի հայերը կարողանան անում դեղափոխել։ Անով, որ մեր ծնողներն են, որ կրկված են ծեղասպանություններս։ Եվ մենք ինչում եմ չի շարունակեցին, որպես Արևմտյան Հայաստանը ադանավորություն են, որ միջազգային ազգերի լիգյան անժամանակ մեզի տրված, որովհետև ամեն ինչ տրին, որպեսի ինչպես որ իմ Արցախը, ամեն ինչ գնե, որպեսի մեր ոյև է չապով բերամատարդը չի պախպանցի։ Եվ գտրեն մեր ներկար ընտանուր բերության ներզարչությունը, գտրեն, որպեսի բաղջույսոր որանան, որ մենք ոյև է կաբունին մեր բերությանը։ Ամեն ինչ մտածվածա։ Արցախի մետ կապված, ինչպես որ դեսնար, ամեն ինչ մտածվածա, որպեսի ձուրվի Արցախ, ինքը չի զգա, որ ոյև է սեղով վանգուսոր, կամ այսոր կամ մի քանի սեղութի սետո կամ ունենա իր հայրենքին է։ Եվ հատիմացեք ամեն ինչ, կայլանքար մեր ապական իրեն անոնք իրեց նորեն մտացված է 50 դարմանքին։ Գմտածենով ամենիչով։ Ադորանար, այդ անձնագրին ինչու կարևոր է մեր արտաքին գործոս նախարարության, որովհետև մեր արտաքին գործոս նախարարությունը պիտի թիմեն այդ անձնագրին են կապված, այդ պետությունները, որ ճանաչեցին միջազգայինը, Եվ միտի մեր ադրեջությունները եթե նունը չեն, որ ամինչապես ոյ եվ իշավ տիրկովոշում են դացտեցին ասախին են կարված։ Այս կնակ այստեղ մենք թիմում ենք, գնում ենք, գերտանք իրենց ներկարծությունները ամդիպելու գամհագում կամ իրենց դեսպանատուներում, ամինչապես մենք այդ աշխատանքը մշակենք ատաշկը, Ատաշտը բիտի վշագենք, որպեսի մեր գոզը առաջկանք։ Ներքին, արդակին։
taşındığı dönerek yes yerdar çiftliği olsun atması asimase mer imnadan sandiri imnadan sandiri mer yerdar sartuçunu uje vastel ona göre uzaş uzaş nu nici yete în tana des maderas nerele gorta cosvin hatuk zenkere sente gentina zenke or garvanen mi asko hoci chasne mi vargane kapchu meng mer yega sartstum petke arochmena petke mazrastela petke vokita a de mi zeman gari asnes ima գրթության եւ գիտության գրթության եւ գիտության մենք ասեցան որ տարբեր բաժիններով լեզվի սկսած մինչեւ ուրիշ բաժիններ մենք ընդունում ենք հասարակելու մենք ամասարան չունենք հայերենաստան մենք թողոս նախքան չունենք սերեգան ավանդելու մեջ տարբեր թողոսները բայց ինչպես կներկայացնեմ մեր պատմությունը օրը իմ ընկերս ուժիշտաշտան դարձավ պրոֆեսիոնալ։ Ակնհայտ աշխատանքները տարա մեզ երկ տարա, մեր կառավարությանը տարա, որպեսզի քիրքը արմեն հայերենով մեր պատմության հեքիաթ քիրքը ոչ թե լույս տեսա։ Եվ այդ քիրքը կոնտրոլ ունի։ Այդ քիրքը մենք պետք է տարածեն բոլոր ամենտերում մեջ, ամենը մինչև նույնիսկ թուրքերեն արտադրվա։ Եթե կտարածեն Armenian Astanum, Ivanende, որպեսի մեր Armenian Astani պատմությունը իմանան, ասենք մեր օբերը, որ այստեղ ներգրավեն, չեմ մտածում, որ դեռ նոր արտադրություն ունի, անոնք պետք է իմանան իրենց պատմությունը։ Իրենց պատմությունն է։ Ասենք իրենց այլ դարձա պատմությունը չի ներգրավել, որ ներկայացնե իրենց 10,000 դարձա պատմությունը։ Եմ մեր պատմությունը գներեք, չի սկսի 1951, գներեք։ Ուզած չուզած, ամասարան չունենք, հիմա մենք դրանք վիրտուալ ամասարանները ստեղծել, որպեսի տարբեր տեսանկյունեն օրինակ ամսերի։ Բզդիկ աղջիկը 16 տարեկանեն ուզեց ասկնալ, ինչպես կգծենք սահմանը, ինչ ադգանիշներ կան սահմանը գծելու, որովհետև էլ մեզի համար այսօր ակտիվալ խնդիր ունի։ Եվ ուսումնասիրեց վիճակը, երկու խոսք գրեց այն մասին, ներկայացրեց իր դասարանի մեջ և ամենին լավագույն դիմը ստացավ։ Դու գիտեք ինչպես ներկայացվի ուսումնասիրման սահմանը։ Հիմա չեք գիտեք, բայց դու որպես պարտավոր պետք է իմանաք, և իմ աշխատանքս ձեզի բացատրելն է։ Երկու ուղղություն կա, ինչպես որ իմ նախագահը ազգերի վրա սահմանում դզի, կամ պիտի գծվի ադմինիստրատիվ ինտերուվը։ Հիմա, մենք քնիկ ենք, մեր ազգը ստակ է, ինչու մեր գլխի վրա ուզեն թափել ճաշված որ ազգային կրսանդի սահմանը մեր ազգի հետ կապված է, մեր ցեղասպանության հետ կապված է, ինչու այսօր ադմինիստրատիվ ինտերուվ վրա ուզեն գծել մեր սահմանները ճաշված պայմանակին չհաշված դեմ լիմիտասի առաջ թուղթի վրա, չհաշված դեմ արկասյան հետո խողեր վրա։ Ասկնա, մենք որպես ազգ, նույնիսկ 1920 ոչ ինչ ասնեցին մեր հայությունը, Շուշի հայությունը, արդան ցավերը, արդան վնասները, 100 տարվան մեջ, այդ ամենը ինչ մենք աշխիճարվել, ուտում են Արցախը, այդ ոպաց իմ ամբրը, պետք է մենք իբր դե գծենք մի սահման, որ ընդհանրապես կարճ չունի մեզ երկը։ Ադա,
Mesela musallıkların neyin karşısı olduğunu zaten bazı yevlar musallıkların bitki okden ve belki birimiz çişte bu pazarlar yevşistatçı որ միշտ էր օդարները մեզի աշիրանը եւ ասկերը եւ ձեր աշուշ։ Ինչպես եղավ, որ դու կարելիդան ազնանում սե հասպատություն ունեցա եւ այսօր ոչ մի առողջության աշուշ։ Ու խաբեբությունը, ինտրիգներն են, կերծիկներն են, որպեսի հայությունը ինքը ոտքի չի կարելի։ Կերծիկներով մինան, քամիներով մինան, քամին գիտեք, առաջին կամին որնը։ Հայրու դեմ ճանաչել միջազգային օրեն, հայրու դեմ իրականացված է ազգանունը։ Մի քամի մնե, որովե այդ ձևով չէ, որ դու պիտի պաշտպանես քո իրավունքները։ Բեդությունները արդեն ճանաչեցին ինչ որ դատարտեսակ։ Քու խնդիրը հիմնավոր այդ ճանաչումները օգտագործես քո իրավունքները պաշտպանելու։ Բայց ոչ քեզի գախես անցակող Թուրքիայի, որ եթե անցակող Թուրքիան ճանաչի ազգանունը, դու արդեն կարող ես իբրդել ադուսպանի հարցը միշտ բերես։ Դա դարձի ասել, այսեք ինչ կգրավի Արցախի մոտ կապված։ Որ դատարան պիտի դիմես, որ դատավորները պիտի ամոզես, որ պաստերը ներգրավես, շատ լուրջ խնդիր մնեն, բայց մենք որպես Արևմտյան Հայաստան հնարավորություն ունենք այդ ամեն ինչ ներկայացնելու։ Հատորաբար արտադրության ցեղասպանության ֆեդերալ նախարարություն ունենք։ Եվ ինքը պիտի աշխատի, դուք գիտեք, հարգելիներս, որ մինչև 2015-ը առօրյայի ոչ մի աշխարհ չեղավ ամուսինների խնդիրի հետ կապված երկու աշխարհ եղա։ Մեկը Ողոստնուբարի կողմեն Խաուջան կոֆերասի ժողովի ժամանակ 1919-ը, միսը իմ կողմեն, մեր կողմեն 2015-ը։ Որովհետև պիտի աշխարհտես ինչ, ոչ մինան առաջին պատերազմի, միջազգային պատերազմի վնասները, պիտի աշխարհտես 1894-ից մինչև այսօր, մինչև Արցախի խնդիր, բոլոր վնասները, եթե այդ աշխատանքը չես տալիս, աշխարհը արդեն ուրիշ ձևով կընկնի։ Եթե հայեր այդքան վնասները ստացան, այդքան զոհերը տվի, այդքան միլիոն զոհերը տվի, եթե դու աշխի չես անում, ամեն ինչը, ինչ հայության մասին է խոսքը, ինչ Հայաստան մասին է խոսքը, գներ, դող Երևանյան թաղամասի մեկը հարցի հարցը ուզե, այս ոչ Հայաստանի մասին, ոչ նա հայության մասին առնող խոսքը, այստեղ արգելքի, այստեղ արդ հատեպահություն է, ոնց կրտնա բադայել, որ մի իշխանություն, որ մի քանի տասնյակ հազարով ընտրված է, կարող է ներկայացնել ամբողջ իշխանությունը և ամբողջ հայության ճակատագիրի վրա։ Չի կա պեսպան, լսեմ չէ։ Մենք ներկայացնում ենք Արևմտյան Հայաստանը, ունենք անշուշտ քաղաքացիներ, չեմ ասել, որ շատ ունենք, չեմ ասել, որ պետք չէ, բայց մեր պոտանցիալը միլիոն հայությունն է, այդ միլիոն հայության լեզու է պետք է խոսենք, ոչ թուրքերի մասին չէ խոսքը, լեզուն մեր իրավունքներով է կապված, արտադրության և ցեղասպանության լիք գործ կարիք ունենք, և ադիմաստով է, որ մենք մեր կառավարությունը, մեր անցյալ կառավարությունը բողոք սրբեց Արցախի հայության շուշված, Արցախի հայության լիազարության վրա Եվրոդադարան և Եվրոդադարան մինչև այսօր ավտորոն բողոքները տնդում մեսա։ Ես խնդիր չունի, հրանապապածությանի մեսարձրս չեն ուզում որ
ամբողջ գաչեմ մանրամասներին քաշվում է բայց ինչի կարևոր կարևոր է որ դատարանը ընդունի մեր օրենքը քիչմա մի քանի ռեգուլացի մոտավորապես 25000 մինչև 30000 բողոքներ դան տարվան մեջ որ դատարանը 5% մնաց ընդունի մենք կկրվում ենք աշ 5% Ինչպես չէ, ասեմ ձեզ, նաև չկլեմ որի պատճառով ասեմ հյուրդության, պատարարության, ֆինանսների զարգացման նախարարությունը այստեղ շատ կարևոր է, որովհետև մենք անշուշտ աշխատելու համար պետք է տարբեր նախարարություններ ունենանք. Հիմա նախարարությունները որտեղից են, դա ներքին նախարարություններ ամեն մեկի, օրինակ իմ նախարարությունս հաշվում եմ ոսի իմ առաքելությունս որևէ չափով մեծ բաղավոր է եւ կա արտաքին հնարավորությունները ինչ է հիմնադրամները որան ճրակինները դասնեն ինքնին եք հավիտապետ հիմնադրամները որպեսի որևէ սեղոր օժանդակություն վստանան որևէ ճրակին առաջանան Ամառը աշվի առնեց, որ այստեղ ունենք երկու ներքին և արտաքին հնարավորություններ, որ մեր պատասխանատվությունն է ադանավորությունները վրա աշխատելու, եթե կրնանք ճիշտ ճարակերները կկազմենք։ Այդ ճիշտ ճարակերները կկազմենք և կառավարության անդամներում, Եվ անշուշտ խորհուրդը նշանակում է։ Այստեղ կարևոր է։ Պետք է ձրագիրները համապատասխան լինեն մեր օրենքներով։ Ասենք թե ձրագիրները պետք է օրենական լինեն։ Կնշանակեն, որ նախ պետք է ընդունենք օրենքը, եւ այդ օրենքը եթե չկա։ Եվ այդ օրենքը իման վրա ձրագիրը կազմի։ Տեղեկատվության լրատվական եւ Եվ խոստակ, այստեղ կարևոր բաժին մնել, որ այսօր աշխատի, ինքը այդ բաժինը, եթե կմտնենք մեր գրքում շատ փոփոխություններ ունեցավ, որակով պետք է իմանանք այսօր և բարոն Անդրանիկը մեզ երդել, և եթե կսը խանդրեն նսես, մոտ դա ամենօր 10,000 հոգի կմտնեն մեր գրքում. Կամ ավելի օրենք կան, որ ավելի։ Քիչ բան չէ, նշանակել է, որ հետաքրքրություն կա մեր գայքի հետ կապված, հետաքրքրություն կա մեր մոտվածներին հետ կապված, մենք միշտ պետք է կրնանք միշտ ավելի լավ լինել, հարկավոր է, սոցիալության հետ կապված, մենք չեմ ասել, որ մեր կորսիկը վերջացած կորսիկ մենք։ Մենք ընդամ շատ աշխատանքներ են ունեցել, բայց մեր մագազինը դա, այսօր մենք կարողացանք կարևոր նյութերը, որ մենք կբարձրացնենք ամեն շաբաթ, կարևոր նյութերը, մենք կարող ենք դեղադրենք բավական լավ որակով մեր մագազինի մեջ, էլեքսեսի խնդրիցի վերջին մագազինը, և կար շաբաթը ամեն շաբաթ շաբաթատերեր եւ կար շաբաթի մագազինը պիտի անշուշտ փոխված լինի մեր ժողովներում մեր ձեր երկրներում մենք հարգելիներս մենք այստեղ ենք արժեքավորելու ձեր աշխատանքը արժեքավորելու եթե մենք ադամերին չլինենք մենք չենք մտնելու Երևանյան ինտրիգներում մեջ չենք մտնելու ադորի վերիկներում մեջ, մենք աշխատինք ձեր աշխատանքը արժեքավորելու համար և այդ բոլոր կորզիկները այդ նպատակում ենք։ Ժառանգության հետ կապված աշխատն է, որովհետև արմենյանը Այստեղ ներկա վկա մարդիկներ կան,
շեն դիմելու անմիջապես, որ գրգան խոսի մեր ժառանգության մասին գիշերսը։ Ական հայությունը, արմենյան Հայաստանի հայությունը եւ ողջ հայությունը, ական առուստ ժառանգությունը։ Եվ այդ ժառանգությունը մենք պետք է ներկայացնենք աշխարհում, որովհետեւ աշխարհը ինչպես որ Դեստան լեզվի կապված է մեզ մեջ։ Մենք ինչ կներկայացնենք աշխարհում, աշխարհը հանդես կգա։ Մենք հնարավորություն ունենք, եւ սա է մեր հատուկ, հատուկ ոճը, ապացուցել, որ մեր ժառանգությունը հարգելվում է։ Որովհետեւ գիտելիքներ ունենք, որ մյուսներով չունենք։ Եվ այդ գիտելիքներով են, որ մենք գնանք ապացուցել, որ այս ժառանգությունը հայկական է։ Շատ հետաքրքիր է։ Երկար խոսելու, մենք գիտաժողովներ գնանք են մեր մոտ, մենք գրավիրենք սեզի, ներկայացնելու, բարձրացնելու ձեր փորձերը, ձեր աշխատանքները, կապված մեր ժառանգությանը, կապված մեր մշակույթին է, մենք ուզում ենք շուկան ունենք։ Մենք պատրաստ ենք հրավիրելու, պայմաններ ունենք ձեզի ներկայացնելու այդ ամենի միջոցով։ Եվ անշուշտ ժառանգությունից մշակույթի, մեր մշակույթը մինակ բարերը կամ երջախինները չեն, մեր մշակույթը շատ ավելի լայն է, բայց պետք է մեր մշակույթը պետք ունենալ առանձին նախարարություն, որպեսզի կարողանան նորեն ոչ միայն արժեքավորել, պահպանել եւ արժեքավորել, ինչ որ մեր մշակույթը գտնվում է ներկայացնում։ Դու պատկերացրեք ինչ աշխարհի մեջ է։ Խենթենալի մի բան, չի աշխված, չի աշխված, որ մեր աշխարհը կտարածվի երկարգունդի վրա եւ հակականությունը ամեն դեպի գտնվի։ Վաղը գետակ Ֆրանսիա, ֆրանսիական փայլուն մեջ հայերեն է դա։ Ոչ մեկը չի ուզում ատքոզներ, ուզում ասիրելու բաշտերը։ Գերմաներենի մեջ, տարբեր լեզուներու մեջ մեր փարերը դան։ Ֆրանսերեն գամաներեն ուզեն նավիգեյշն։ Այն նավիգեյշն գուկանալի։ Ասենք դին դա բավականաց։ Մի խոսքով ամեն ինչ կգնամ, ական կգնամ, ական մեր առուստ են ապրողներ, ական մենք առուստ են ապրողներ, որ հերբան մենք լիկ երկար աշխատանք կանել ամեն ինչ այդպես ճիշտ ձևով ներկայացնելու, որովհետև մյուսները եւ բան դուք արդեն ունիք Ադրբեջանի կողմերը, ամեն ինչ կրեն գերձերով, մեր դեությունը, մեր ինքնությունը, մեր մշակույթը, թալանելով, որովհետև անոնք ուզում են իրենց վրա քաշել, անոնք որ ոչ մի բան չունի, իրենց մեղքը չէ, եթե չունին, չունին հատպակարդակը, որ մենք քաղաքագրություն ստեղծեցինք, անոնք քաղաքագրություն չէ ստեղծեցին, այդ քաղաքագրությունը մերնը, ինչու մենք թողնեն, որ անոնք թալանեն մեզի, մենք չենք թողնեն։ Ադորանաժ մշակույթի նախարարություն, ժառանգությունը, գրթությունը, գիտությունը զենքերն են մեր պայքարը շարունակելու համար։ Այո, եւ գաբունին մեր պաշտպանությանը, մեզի պաշտպանելը կնշանակի մեր ամբողջական պաշտպանելը, չի նշանակի մինակ ֆիզիկական։ Ֆիզիկականը շատ կարեւոր է, անշուշտ, բայց նայած մենք մեր իմաստասիրության մեջ, մեր ֆիզիկականի մեջ ինչ կապ ունենք, ինչպես կդրդաձենք մենք մեր կյանքը, մեզի նվիրելով, մեր հայրենիք ազատագրելով կամ պաշտպանելով, ինչպես մենք կդրդաձենք մեր ֆիզիկական կյանքը, ամեն ինչ պետք է արժեքավորենք, մանավան անոնք, որ իրենց ընտանիքները տվին, որպեսի պահպանվի հայրենիքը։ Հասկացա, լուրջ վիճակ ունեն։ Հիմա իմ խոսքերս ոչ մեկ անգամ ինտրիգով չի ներկայացված,
voch pegankam mushi nakhansutyunov mushi panov ashkhaden kashkhaden ampoch khaytyun to otikayne ashkhade vor mesi karoganan men mesi tsus dar yev ulish panne kersent menken voloshoner ete men ke faran ke patsven mer kiderikere dar khakhni ke bayan mer kiderikere adam peki ashkhade men voyeve voievi sti fascenc amenici pasfelul legata mea. Ai stor, adora mea, mea gazmă de pe unena razma vorbiu, de pe unena maja vorbiu, de pe încă mă daze ur, de pe dani mezi, e inșpes pe pe dani mezi. Alorar, vedem ce zi este mai este, așa nu ți-am aflat, vor nencuni razmadan varta vedutului. Vor te amenici nebeați faze. Ce meseri vor aici oameni coșciuni pohelu, am abadasran razmadan vor viciacneră, men ca este așa la peră unim de amen. Aici, imați vor ca. Elegan vor ciga, մենք ունենք, ունենք, որովհետև աշխատեցան որան, ունենք, որովհետև տեսլական ունենք, ինչպես մենք պետք է պաշտպանենք, ինչպես մենք, ինչ պաշտպանենք մեզի ֆիզիկապես և մեր իրավունքները, ադամենիշ մտածված է, անշուշտ, ամեն բան կապված է մեր հնարավորություններուն հետ, որովհետև պետությունը, ո՞ր պետությունը, գիտեք, որ հնարավորությունները դեր ունի ինքը առաջ գնալու համար, պետությունը մեկական մարմին մնե, որ հնարավորություններ ունենք նստածը։ Անձը կարող է ինքը իրեն կյանքը առաջ տանել առանց հնարավորությունների ու այլն, որևէ չափով։ Բայց պետությունը մի քիչ ավելի է, իրական խնդիր մտածել։ Ուրիշ բան կա պետության հետ կապված։ Պետությունը ինքը զենք մնե, որպեսի ազենքը պաշտպանի իր հայրենակիցներ, իր քաղաքացիներ։ Եթե ինչու մենք մտածեցինք, որ Արմենիան Հայաստանը պետք է պաշտպանվի պետական իմաստը, պետական համակարգով, որովհետև մենք ապրեցինք համակարգերի մեջ, դուք հիմա գույնը չի ապրեցիք համակարգերի մեջ։ Մենք ապրել ենք, մենք գիտենք համակարգերի վիճակը, ինչպես է, անում չեն մտածել բոլոր խնդիրների մասին, որ ցեզի ներկայացրեցին այսօր ադամանդեր։ Հիմա անդեղ չեն մտածել, այստեղ չեն մտածել բոլոր խնդիրների մասին, որ ցեզի ներկայացրեցի այսօր։ Ստեղ էլ չեն մտածել, որտեղ պիտի մտածենք, որտեղ մենք հերթանք, որպեսզի կարողանանք միանալ Արմենիան Հայաստանը, և Արմենիան Հայաստանի դաշտում մենք առանք միանալ, մենք առանք ադամենիչ մեր հնարավորություններ ու չափով զարգացնենք ու ժամանցենք, առաջ տանենք միացնենք։ Այստեղ մեր մեջ ուսակցությունը չի, ինչու՞ ինչու համար մենք պետք չունենք այստեղ որևէ ուսակցական ուժը մեզի անջատվելու, բաժնվելու, իր այլն կամ որևէ մեկի էգոն պաշտպանելու համար։ Որովհետև մենք մեր խնդիրները կապված չեն ոչ էգոներուն, ոչ օդար քաղապարներուն, որ չեն գիտեր ինչ հետ կապված։ Մեր խնդիրները կապված են մեզ հետ, մեր անցյալին հետ, մեր այսօրվանին հետ, մեր հավաքային հետ։ Ինչու մենք պիտի բաժնվենք մեզի ուսակցությունով, եթե ոչ մի կարիք չկա։ Բայց ադարակ մենք պետք է, որպես օրտարան, որպես կառավարություն, աշվի առնենք ամեն մեկի ասացները, արժե, տեսնենք, չափենք, արժեքավորենք ամեն մեկի առաջարկությունները, որպեսի կարողանանք տեսնել
Բունիկա կարությանների կամ կարպշուրի մենք զրնանք, տիկում տարներ դնանք, մենք առաջտարներ դնանք, ուժեղասներ կամ չենք դրնանք. Այստեղ նրբությունը։ Եթե դուք անձան դու, կսեք մենք ես միլիոն զոհեր ունեցան, կսեք 2 միլիոն զոհեր ունեցան, կնշանակի ինչ, ձեզ համարը մենք զոհ կարևորը չէ, եթե դուք աշվել եք, մենք էլ մինչև 2 միլիոն, կնշանակի որ մենք զոհ կարևորը ձեզ համարը չէ, մենք զոհ եթե կարևորը, մենք ողջ կարևորը չէ, ատոր համար, արևմտյան Հայաստանի համար, Եվ զոր կարևոր, եւ ողջ կարևոր։ Շնորհակալություն։ Միկրոֆոն պետք է, որպեսզի ողջունենք եւ առաջարկենք հավելում։ Սերդում ձեր երկիմից լսել նշեցի, որ Նանսենի անձնագիրը անձնվել դրա թվականները, որ թվին ու նամսին ընդհանրով։ 1921-ից հետո, ինչու այսինքն 824-23 տարվան ցեղասպանությունից հետո։ Իսկապես այդ հարցը ինձ համար շատ կարևոր էր։ Իմանալով, որ պես եք գալիս։ Գալիս եք Թարինից։ Ինչու համար։ Սա այստեղ ձախելքիվը։ Այն ժամանակը, որ ոյեր չգրծան իրականացնել մեզի համար, ոչ իրենց համար իրականացնեցին, մեզի համար Սերբի դաշնակիրը, իրենց համար իրականացրեցին, ես գնամ ամասությունը, այսպես համար իրականացրեցին, անոնք մինչև Լոզանի պայմանագիրը, դաշնակիրը, որոշեցին ազգային օջախը ստեղծել արևմտյան Հայաստանի տարածքում մեզի համար. Հետո Էրթանով, բոլշևիկյան, սովետական եւ այլն Այդ արևմտյան Հայաստանի ազգային օջախը, որ պետք ունեին ուզեին ստեղծել, ֆիզիկապես տեղափոխեցին Թավիվում։ Եվ այդպես եղավ, որ արևմտյան Հայաստանի զավակները եկան ապրեցին որտեղ մարդկանց։ Եվ դա եկան, որ Նանսենին անձնագիրում ունեն։ Thank you.
Պարոն Շահումյան, դե միանշանակ առաջորդներից չեմ։ Ես կմտածեմ առաջարկի մասով, ուրախ եմ, որ զբաղություն կա իմ անձնագրությունից կառավարական կազմի դի մասնակիցների հնարավորությունների գծով պատրաստ եմ բոլորի համար աջակցելու։ Մենք հիդաժողով չունենք, մեզ ենք պես պետի պացալվենք մեր կառավարության կարևոր պաշտոնները և ինչու համար կարևոր պաշտոնները։ Հիմա, որ առաջարկեցի մեկան պատրամանքով, մեր հարցը ապես կպատեն, կամ ինչ են ենք։ Կարելի առաջարկվեք, միգուցե ես… Դա, մեկ հոգի առաջարկեցի, որ որևէ մեկնեք կարող այն ինչ-որ մի խումբ, կամ ինչ-որ մի համայնքի եկած մեր եկած չեն, նրան ինչ-որ… Ես ուղղում ասեմ, նանցը մասնագրի օրինակը կա, կարող ենք ծանոթանալ։ Շատ ճիշտ է, Google-ի մեջ կդրեք համաձայն, անմիջապես օրինակները ցույց տա։ Եվ հայկական օրինակներ։ Հարգելիներս, մենք նախարարը ներկայացնում են։ Նախարարը ներկայացնում են։ Ավաշխատանք առաշտներ, անջամանակ տարա իմ ձրակիրս պաշմանել հատ նախարության մեջ։ Այս եթե ձրակիր չի կա, կապ եթե ոյև է ում կորիսմը չի կա, որ պատրաստ է պաշմանել հատ ձրակիրը, մենք ինչու նախարությունը մենք շատ ես անգանանք իմա, որ ամեն մեկ նախարություն աշխատին։ Այս ինքը մեջը պետի հումքը կա, հումք մտերջ։ Այդ հումքը եթե չի կա, նախարությունը ինչ կա։ Այդոր համար մենք սկսիմ թիմով, կտեսնանք ով է նկարտված, ինչի է տրապված, կորդնենք ուևի չապով, որ նախագիծ մտերգացնում։ Անոնք այստեղ է և ուրիշներ ապիրին է, այս երկը թենք որ։ Եթե կարող ասկանք։ Պարոն Խագյան, անշուշտ արդեն հասկանալ է, որ ես ուզում եմ Արցախի պարոն։ Գիտեք, որ մենք հավաքվել ենք համայն խորհրդին ստիպել ենք, որպեսզի հանդիպեն Արցախի նախագահի պաշտոնը զբաղեցնող անձի հետ և նա առաջև հարց բացացնեն, թե ինչու ինքը չի հրաժարվել իր ստորագրությունից, որ Եվլախում չգիտեմ ձենք է ազդեցության տարգ, թե պարզապես ուրիշ ձեն ստորագրել է, ինքը հայտարել է, որ դեկտեմբերի 10-ին իբրև ինքը մերժել է այդ ստորագրությունը, ուրի մասին մենք չգիտենք։ Ես ուզում եմ իմանալ մեր Արևմտյան Հայաստանի կառավարությունը, ինչ երկրորդում ունի այսօր Արցախի նկատմամբ, և կան արդյոք որևէ մշակված ծրագրեր։
ուրեր, թե ինչ ազմավարություն էին պետք է որդեգրենք Արցախի նկատմամբ։ Շնորհակալություն։ Առաջին, մեզի համար, Արմենիան Ասլանի համար, մինչև այսօր մենք չմարսեցինք, ինչ է կարող։ Երկրորդը, Արցախը, ինչպես ամբողջ Արևելյան Հայաստանը, ունի տարբեր խնդիրներ, որ նույնիսկ կապված են Արևելյան Հայաստանին։ Ադրաբար, մենք ինչ ասենք, մենք չենք դեռ Արցախի հարցը առաջ տանել առանց Արցախցիներ։ Մենք դեռ ունենք, որ մեր խորհրդարանում լինի հանձնաժողով բաժին, որ կսպասի այդ հարցը, այդ բաժինի մեջ տարբեր փոխարարներով, կիլակիցներով, հարյուրակիցներով, ընկերներով, ծանոթներով, բայց պետք է այդ նորիսը կոլեկտիվ ունենա, որովհետև ես ինչ տեսա, ես տեսա, որ մինչև այսօր աշխարհում բավական հիմնադրամներ, բավական կազմակերպություններ, միջոցները հավաքեն արցախյան օգնելու համար։ Ես ուզեմ հասկանամ, ադամներ ինչ ռեալ է, ռեալ չէ, արցախցին ինչպես կզգա ադամներ ինչի դիմաց։ Այստեղ արդեն մենք գործ ունենք սկսելու, մենք գործ ունենք այդ հիմնադրամները, այդ կազմակերպությունների մենք կապնենք, իմանանք, ինչ ծրագիրներ ունենք, բայց մենք արցախցիները պետք է ուրեմն ձեռքով ինքնակազմակերպեն, այդ աշխատանքը տանելու։ Ասենք թե, հիմա, բավարարիչ իսկապես մաքրում Արցախի հարցը դեռ ունի մեջտեղ բերել։ Անշուշտ ես վիրավորված եմ, որևէ չափով, այս եթե կխոսիմ Արցախի մասին մաքրում, ես կխոսիմ ամբողջ Արցախի մասին, ոչ միայն Շուշիի մասին, կամ Հադրութի մասին, կամ Մարտակերտի մասին։ Ադամենի ինչ մեր արցախցիները, ես ամոստված չեմ, որ մեր արցախցիները դերակեն ամեն ինչ, ինչ որ մենք գնենք Արցախյան։ Մենք կփորձենք հիմա մեր լրագական միջոցներով նույնիսկ Արցախում, Արցախի բարբարով լրագական լրագություն դարձնելու, որպեսզի ուրեմն ցեղով Արցախի բարբարը մեր ականջի մեջ լինի։ Մենք մեջ ունենք իմանալ, հասկանալ, այդ քաղցություն ա պետք ունենք, այդ ջերմություն ա պետք ունենք։ Այո, շատ բան գրելու, բայց մենք չենք գնալ աշխարհին առանց Արցախի։ Եվ անոն պետք է մեզ ետ գան, պետք է նստին, պետք է խոսին, գնարկեն, մեր իրավունքները պաշտպանեն, այդ միջոցները, որ աշխարհը հավաքել է Արցախի համար, օգնել Արցախցիներին, չեն օգնել Արցախցիներին, այդ ամեն ինչ մենք պետք է ներդրենք, որովհետև մենք իրավունք ունենք մտնել նույն վիճակի մեջ, որ եղել ենք 30 տարվա։ Եթե մենք շատպես կերտանք, Արևմտյան Հայաստանը չի գտնա առաջ գնալ Արցախին անցնելու։ Որովհետև արդեն անցել ենք, արդեն տեսել ենք, արդեն հասկացանք, թասը ունեցանք արդեն, ապտակն արդեն ունեցանք, հանգապավել։ Ադրաբար մենք փորձենք ուրիշ ձևով վերականգնենք մեր Արցախի հայրենիքը, Արցախի Հայաստանը։ Ես գտավ եմ, ես ուզտավ։ Եթե կաղարսա ձեզի բարաստանային մարդիկ։ Այո, դիգին նախագահ ուզգսեցի։ Շարուզակ ենք, նախի վրա շնորհակալություն մարովի Բահակա Ավրանյան, որ ներգացուցիք որոշ ուղությունները դարտերը նախարարություն, և հասկացանք ինչպես կուրս դանելի դա։
Եվ կհասկնանք այլ ինչպես մեր ուղեկցությունը անհրաժեշտ է։ Այս անհրաժեշտությունը գաղտնի է այն բոլոր երազանքներում, որ ստացած Երևանի Հայաստանը։ Եվ ինչպես դիպավանվի մեր իրավունքները առանց Արևելյան Հայաստանը։ Ինչպես դիպավանվի Արցախի ժողովրդին իրավունքները առանց Արևելյան Հայաստանի կարգիցի, որովհետև արդեն իրավաբանականորեն մենք կապված ենք, ինչպես ինքը 1920-ին Արցախը մաս կգազմի Արևելյան Հայաստանի, բայց մենք չենք կրնար հերթանք առաջ առանց Արցախի ժողովրդի լիազորությունը ունենալ։ Հնարավոր մենք միշտ առաջարկենք և կներկայացնում են, ինչ են իրավունքները Արցախի ժողովրդին, մանավանդ դարված բնի ժողովուրդներուն հետ, որ անոնք ունենա ոսկ պաշտպանելու, նույնիսկ եթե Արևելյան Հայաստանը կպաշտպանի Արցախի ժողովրդին, ինչպես պաշտպանեցինք վերջինական քույրիսին Մարգուն, և միայն ու միայն Արևելյան Հայաստանը պաշտպանեց, մենք պաշտպանեցինք, նորեն նաև բոլոր վիդեոները։ Ով պիտի պաշտպանի մեր որդիներուն, որ ինձ մարդու դաշնում կա, իրենց հիշողությունը, այլ Արևելյան Հայաստանի կարծիքը։ Ես ուզեմ հոնարհիլ բարոն մեր պատգամավոր Վրեժա Վրանյանին, որ ինքը դպրնե բոլոր ֆրանսային քաղաքներուն մեջ ուզեղոր առանձնություններ գրա մեր տրոշը, և գտես ինչպես բերությունները այսօր, և քաղաքները ֆրանսային մեջ գրարքե Արևելյան Հայաստանի տրոշը, որովհետև իրենց զավակներ իրենց որ ապրի ազատ և անկախ։ Ֆրանսիան և այլ երկրությունները շատ ունին շնորհակալություն հայտնել մեր որդիներուն, որ ինքան։ Հնարավոր Արևելյան Հայաստանն է, որ կպաշտպանի այն հիշողությունը։ Ով պիտի պաշտպանի մեր ընդհանուր ժառանգությունը, այլ Արևելյան Հայաստանի կարույցը, ինչպես որ պաշտպանեցինք և ցույց տվեցինք Մոնտեվիդեո Ուրուգվայում, ու դեռ որ ներկայացրեցինք մեր ժառանգությունը, որ մեզի կանի։ Հնարավոր, մենք հնարավորությունները ունինք զորացնելու մեր մեծությունը, և ամենայն մեծ հնարավորությունը փոքր ժողովուրդն է, որանոք դիտի առնան լրի տաղակացի Արևելյան Հայաստանի նորեկնության։ Հիմա պիտի դանք խոսքը մեր վերկամավոր դեպու նոր դրված վերկամավորներուն, որ էգույթ ունենա, խնդրեմ խոսքը ձեզի։ Այո, մենք նույն ժամանակ խոսքը պիտի դանք ձեզի, և նում ժամանակ պիտի մեր այդիկարդները պուխանցենք իրենք, որ կիչ ժամանակ ունինք, և անշուշտ միջապես ձեր երկտակրմակ ներգայացնել, ես կուզեի գանչեմ իլին Սուզանա Վարդանյան գանչեմ։ Եգին Սուզանա Վարդանյան, մեզ պատիվ է, մեզ պատիվ ենք ձյամար, շատ մեզ պատիվ է, ձեզի պոխանցեր, ձեզի տար, Արևելյան Հայաստանի այդի կարծը եսել կարծը։ Կիրենք արդկիլակսություն որ ունեցակ,
Գտավե ցեզի հայրենիքներ, մեզի համար մեծ նշանակություն ունի, արդյունացությունը որոնեսակ, որ ոյերեցեք ու պատրաստեք ձեր արմատները վերանայնելու, այստեղ մեծ նշանակություն ունի մեզի համար, և դու դվեք, որ միին Վարդանյանին, Հոխանցյան և դան, Ուրգահայի դարոց Հովանյանի ID կարտը և սերտիվիկատը, այսեք ամբողջ ընտանիքը արդես միանան Արևելյան Հայաստանին։ Շնորհակալություն ունի Վարդանյանին։ Բարի աշխատանքային օրեր եմ ապրում բոլորիս։ Հարգելի ընկերներ, 2024 թվականի հունվարի 20-ին կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի և Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի ընտրություններ։ Ազգային ժողովում իր ուրույն տեղը զբաղեցրեց Տիկին Հարությունյանը, և Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնում ընտրվեց Տիկին Մարկոսյանը։ Շնորհավորում եմ հարգարժան տիկնանց այդ պատասխանատու պաշտոնները ստանձնելու համար, և շնորհավորում նաև այն շքանշանների համար, որ դուք արժանացաք պարոն Աբրամյանի կողմից։ Շնորհակալություն եմ ցանկանում հայտնել պարոն Աբրահամյանին, երկարատև և վերունավոր աշխատանք կատարելու համար։ Այսքան տարիներ ողջ աշխարհին պատմել, ներկայացնել, իրազեկել, ստիպել ճանաչել բոլորին Արևելյան Հայաստանի Հանրապետության մասին արվել է պարոն Աբրամյանի ջանքերի շնորհիվ։ Շնորհակալություն ձեզ, պարոն Աբրամյան։ Հարգելի ընկերներ, յուրաքանչյուր 100 ամյակ ցավոք հայ ժողովրդին իր հետ բերում է փորձություններ, սպանդ, թալանտ, ոտորած։ Հայերն աշխարհի հազվադեպ ժողովրդներից են, որ կարող են հպարտ տանալ գրավոր վկայված 5000 ամյա պատմություն ունենալու փաստով։ Հպարտությունն գերիցս արդարացված է, քանի որ նրա պատմությունը ոչ թե վայրենի ցեղերի մասին հիշատակումներն են, այլ տեղականության և քաղաքակրթության հազարամյակների գրավոր վկայությունները։ Հպարտությունների կարևոր պատճառը նաև այն է, որ գրավոր վկայված պատմության 5000 ամյակից շուրջ 4000 տարվա ընթացքում հայերն ունեցել են իրենց պետականությունը։ Ես մասնագիտությամբ լինելով իրավագետ, այսօրվա ելույթս ժողովրդների իրավունքներից խոսեմ, որոնք ցավոք սրտի ողնահարված են, քանի որ իրավունքը ծնում է պատասխանատվություն, և պատասխանատվության իրականացումը ծնում է իրավունք։ Այդ ամենից ելնելով հասկանում ենք, իրավունքի տեսության մեջ է հնական իրավունքը, որն է մարդու, քաղաքացու, իծնեոշտված անձեռնմխելի բնական իրավունքը, կյանքի, ազատության, հավասարության, որոնք չի կարելի փոփոխել կամ վերացնել նորմատիվ իրավական տեսության համաձայն։ Մարդը համարում է գերագույն արժեք, և ներկա ժամանակաշրջանի կարևորագույն ձեռքբերումներից մեկը համարվում է մարդու իրավունքների սահմանումը։ Մենք պետք է պահանջենք և պահպանենք մեր իրավունքները։ Թուրք զավթիչները մեր զավակներին սպանելու, կյանքից, ապրելու իրավունքից զրկելու հետ միասին քանդում և ավիրում են մեր մշակութային կոթողները։ Բազմադարյան վկայությունները բնիկ հայերի վերաբերյալ, և այդ ամենը անում են, որպեսզի որևէ հետք չմնա բնիկ հայերի պատմության մասին։ Հայ գրականությունը սկսել է զարգանալ 5-րդ դարում, երբ ստեղծվեցին հայոց գրերը։ Այդ դարաշրջանը կոչվեց ոսկե դար։ Մենք պետք է զարգացնենք հայոց պատմությունը մեր սերունդների համար, ինչպես
1104 թվականի Ստեփանոս Տարունեցի ասոլի գրել է իր պատմության եզերականը, որը հայոց պատմության ընդհանրացման փորձն է։ Այսօր քոչվոր թյուրք սելջուկները ներխուժեցին հայկական լեռնաշխարհ և Պարսկաստան, և աշխարհի քարտեզի վրա գծվեց նոր պետություն, որի հիմքում դրված էր ոչ պատմականություն և ոչ էլ էթնիկական կարգադրության սկզբունքներ։ Եվ այդ չկայացած և պատմություն չունեցող պետությունը, որ ձևավորվել էր քոչվոր ցեղերից, այսօր իր գայլի թիրախն էր բացել բնազավթելու հային, բնաջնջելու հային, թշնամու ախորժակը սանձելու համար մեզանից յուրաքանչյուրիս պարտքն է լծվեն ազգանվել գործով և մեր գալիք սերունդներին փոխանցենք ազատ, անկախ և Միացյալ Հայաստան։ Շնորհակալ եմ։ Մենց երախտագիտության և խորին հարդապքով շնորհակալություն եմ հայտնում Արևելյան Հայաստան կառավարության բոլոր անդամներին, ձեր գլխավորությամբ, որ ստեղծել եք և հիմնադիրն եք այս կառավարության, նաև բոլոր աշխատողներին, որոնք հայրենանվեր մեծ աշխատանք են կատարել և շարունակելու են կատարել։ Ես շատ հպարտ եմ, որ միացա այս կառավարությանը ձեր կառույցին և իմ մասնիկը դարձա, սա մեծ հպարտություն է ինձ համար և երդվում եմ, որ մեծ ջանքեր կգործադրեմ, ինչքան որ կարողանամ, արժանի լինեմ ձեր բռնած գործին և ունենանք մեր երազած Հայաստանը, նորից երբ բերենք Արևմտյան Հայաստանը։ ձեզ, նելի արդյունյան դիկին ձեզ
Մեր երկու առակտել և թշնամություն սերմաներ ինքներս մեկ միջև։
որպեսզի բաժանենք սև սպիտակի մեջ քրիստոնյա կամ էթնիկ դառնանքի հավատամքի տեր։ Մի խոսքով շատ չերկարացնեմ, իմ աշխատանքի ընթացքում ես պատվող կկատարեմ, ծրագրերից մեջ մտնում են այն, որ միավորենք մեր աշխարհասփյուռ հայրենիքը մեր գաղափարի շուրջ, ոչ թե հաշվի առնենք, թե ինքը ինչ լեզվով է խոսվում, ինչ կրոնի է դավանում, այլ հաշվի առնենք իր հայրենասիրությունը, թող որ մեր հայրենասիրությունը դառնա մեր ընդհանուր լեզուն և ընդհանուր նպատակը և ընդհանուր հայրենիքի ծառայությունը։ Այո, կանչեմ Խաչիկ Այգանյան։ Խաչիկ մասնավոր շրջանակություն, որ ապկան ճանապարհի ներեր միանալու, և շանգարություն, որ ում մուշի զավայ ես, և որպես մուշի զավայ քո հայության իկնության վերակայմանը քաշեց սկեզի մինչև միանալը։ Teşekkür ediyorum. Şenerdan'da çok gurur verici bir şey. İnsanları pati ve gururla saklayacağım her zaman. Patvok bitiyor bu itibari. Lafı fazla uzatmak istemiyorum çünkü. Yakar arasında çalıştım. Hep doğumlu kendilerden. Başkanımıza da taşarlar diliyor. Merna Agahin, Diginna Agahin. Başkanımıza çok günlere mahdum. Şu istekte bulunmak istiyorum Sayın Başkanımıza. Merna Agahin, mi hıntıra bunu. Ben başkanımız gibi biz devamlı diyalogda olsun. Diyalog kesmez. Kim nahagahiye diyalog imeşliği mese. Çıkıdır bir merkaba. Teşekkür ediyorum. Şöyle kapına iyi günler diliyorum. Davul ederim. Can Şumek, Baron Arman Agopyan. Չի աշված, որ Բարոն Հակոբյանը ուղղակի ուղղակի Բարոն Հակոբյանը ուզեր, որ ամբողջ շարությունը ուժեղանա, ինչպես ոգտուք, այս ինքը ուղղակի դու մասնակցել հատ ուժեղացմանի պրոցեսը աշխատանքը։ Պարտավորություն չկներ ձեր Երևանը ծառայելու ծառայության։ Դիգիների Արտունյան, Դիգիների Արտունյան, գիտեք, որ պիտի կարողանաք Դիգին Նաիրա Մարտիրոսյան խոսել այդ հարցը, իրեն այդ հարցը։ Ինչպես անի, որ դառնա քաղաքացի, լիքը մարդիկ փորձում էին ասել ինչ է ծանում կամ ինչ չէ ծանում, բայց ի վերջո հասկացա, որ կարևոր է իր արմատները ու վերցրեց քաղաքացիություն։ Այնպես որ շնորհակալություն արտում եմ բոլորը պետք է ծառայեն անուն հայրենիքի։ Ես ընդառաջ ուղղակի դիգին Նաիրովան
Ասկի պամը եսեմ, որ չեմ ուզեմ որովը եսեմ, ամշեն հայել է։ Եվ մեզի ավար ամշեն աշխարը ատակրքի աշխարը ամդեր։ Շնորհակալություն, մաղթում եմ Նորընտիր նախագային, Նորընտիր ազգային ժողովին, հանձինս նախագահի ազգային ժողովի, Նորընտիր կառավարությանը, որը կձևավորվի իր վարչապետով հանդերձ, վերնավոր ստեղծագործական աշխատանք. Ցանկանում եմ, որ այն գործունեությունը, որ կծավալեք, ուրվագծված լինի հստակ քաղաքականությամբ, հստակ ռազմավարությամբ, վստահ, որ այդ ամենի ինչ որ ձեր արշավ կդրեք, այդ բոլոր խնդիրները, որ ձեր արշավ կդրեք, լուծելի կլինեն, լուծելի գրեթե բոլոր խնդիրները, եթե հաշվարկը ճիշտ է արվում, իսկ դա հնարավոր է օգտագործելով մեր հայ ազգի նեյրոնային մատրիցան, այդ մատրիցայի գործարկումը, որը ուշացել ենք, բայց դեռ ուշ չէ կարելի գործարկել։ Ես ունեմ փոքրիկ առաջարկ, արվեստի և գրականության ժողովրդական համասարաններ 50-ամյակի կազմակերպության, տարելիցի կապակցությամբ, կազմակերպում է Յացուլեշ ՄՕՊ, Կոմիտասյան Հայաստան, ինչու Կոմիտասյան Հայաստան խորագրով, ինչու Կոմիտաս, նախ որ 155 ամյակն է այս տարի Կոմիտասի, և Կոմիտասը այն մաքրամաքուրն է, որին կրելով, այս տարի կփորձենք մեր մեջ կրել Կոմիտասին, կրելով մենք մի փոքր կդառնանք Կոմիտաս, մի մասնիկը Կոմիտասի, ուրեմն ֆլեշմոբին կարող են մասնակցել բոլորը, նրանք ովքեր կարող են երգել, թող երգեն, նրանք ովքեր կարող են ցիտել Կոմիտասի խոսքերը, թող ցիտեն, նրանք ովքեր խոսք ունեն ասելու, ներկայություն ունեն Կոմիտասի գործունեության մասին, թող հանգեցնեն, նկարիչները թող նկարեն, քանդակագործները քանդակեն, մի խոսքով բոլորը ներգրավելու են, ես խնդրում եմ, որ Արևմտյան Հայաստան Հանրապետությունը իր ակտիվ մասնակցությունը ունենա, մենք որոշ Սփյուռքի կառույցների հետ արդեն ունենք նախնական պայմանավորվածություն, կհստակեցնենք ժամանակահատվածը և տեղյակ կպահենք ձեզ։ Միասին, Կոմիտասյան Հայաստան։ Մենք գիտանշեն Լիգին Գարինե Գրիգորյան, Լիգին Գարինե Գրիգորյան իմ շրջանից, իմ քաղաքից Կարակասի է, Գարինցի է, հատուկ ադոր անար իմ է մետ գրել չանա։ Հազմունքային տեսանքունիս մոտենամ, մեր պապերը երբ արդագրախթեցին եկան Հայաստան, բոլորը Հայաստները մասեսի տանդին էր, միշտույս ունեին, որ պետք է վերադանա նորից հենց հայրենիքը իրենց ներգին է։ Ու մեր կառավարության մեր կարուցի սահմաններում հուսանք, որ մեր պապերի երազանքը կկատարենք։ Շատ-շատ շնորհակալ ամեն ինչի համար, հիմա խոսքը կփոխանցեմ Լիգին նախարարին, որպեսզի ամփոփենք այսօրվան նիստը, Լիգին նախարար։ Հնարագիտությունս բոլոր երկրների համար, ինչպես հաստատված է մեր ծանրությունները վերստանանքը, բոլոր ծանրությունները վերստանանք և գրնշատակենք այս օրերը, որ ստեղծենք ֆոնդատիվ մարմինը։ Ինչպես որ գիտեք, մեր համագործակցությունը է բախտամնի և վերականգնել մեր կողմերում վրա անհրաժեշտ է։ Անհրաժեշտ է, որովհետև առանց վերականգնած մեր գիտելիքները և մեր ինքնությունը չի լինի կարողանալ բաշխանել։ Խաղաղությունը միջին արևելք է և մեր տարածքներում վրա չի կարող հաստատվել առանց արևելքի Հայաստան։
կելակ ասենայացի։ Եվ հաստարությունը մինպես հայ ասկինավար չի գարող հաստարգի առանց աղելիները հեսնել։ Մենք շունրագալ ենք ձեր վստահության համար և մի մորնակ, որ մենք բոլորնից արևելյան Հայաստանի զավակներ ենք։